enough pour Hans Hunches. Et puis Jason Clifford, Menmena que Clifford est un peu plus difficile. Je suis un peu Clifford, Carelier Tornel, Carelier Tornel. Fanov, Depi Tugana, Indra Parak, Bets. Je suis un peu plus Standard Depi Tugana, Indra Parak, Սախանյանին փոխանցում Աչեզեր Տրուֆանով դեպի Տուգանային հրապարակ արված եւ գնդակը չի այդ տվում դարպասում Աչեզեր դեպի Տուգանային հրապարակ եւ հիմա ինչպիսի դիրքից նախ Կլիֆորդը չգնա Տրուֆանովը պայքարեց այստեղ խախտում չկա ցույց տվեց Արտեմ Գասպարյանը Մալկանդուև եւ վտանգավոր է եւս մեկ փոխանցում Տուգանային հրապարակ իսկ ինչ անում դեռ Sana Gomes, depi Tugana indra Parakev. Այստեղ Կոպոլանը. Կենտրոնում Ալեքսանդր Ստեպանով համար 19 եւ Արգիշտի Պետրոսյանը համար 6 հետևենք այս գրոհին Մայրովիչ դա փոխացում է Շահինյան եւ ինչ է անում հիմա Սարգիս Շահինյանը. Տրուֆանովը նորից Սնոան է գնդակով շատ ակտիվ է այս թիմը սկսել երկրորդ խաղակեսը Լավրիշև փոխանցում, բայց այնքան էլ հաջող չստացվեց. Շահինյանը շատ արագ քաղարկում է գնդակը Ադամյան։ Արվացում է Աշոտ Ադամյանը եւ բանը փորձում է արագ քաղարկել գնդակը, վտանգավոր է, չկա խաղից դուրս վիճակ, արված եւ Մաթևոսյանը փրկում է իսկ գնդակը չի այդ Ծախեզր Գաբարաև։ Խանցում Տուգանային հրապարակ եւ Սարգիս Շահինյանն է պատրաստում իրացնել անկյունային արված։ Անցում վտանգավոր է եւ գնդակը չի հայտնվում դարպաս։ Խանցում Տուգանային հրապարակ վտանգավոր է եւ գնդակը չի հայտնվում դարպաս։ Խանցում է հետեւում Տուգանային հրապարակ եւս մեկ արվածուն միայնակ է սպասում է օգնության Նանա Տեչյանը արվածում եւ թողնում է գնդակը թիմակցին Շահինյան արված եւ բարձր է ստաց Էդուարդ Ավակյանն ու Էրիկ Ազիզյանն է ձեր եկրցիմայլ մոտ է հաղթանակի Արաղչյան լավ փոխանցում էր Արությունյանի եւ փրկում է Կոպոլա Փոխանցում Տուգանային հրապարակ Աբարայև վերադարձնում է գնդակը Տուգանային հրապարակի կենտրոն բայց Շահինյան փոխանցում Տուգանային հրապարակ բայց շատ անհաջող փոխանցում